Ռումբի պայթյունը, հա, եղել, այդպեսի ինֆորմացիա եղավ։ Մի 10 օր առաջ եղել է, իրավապահ մարմինները զբաղվում են, միջև մի զբաղվում են։ Մի տան մոտ չի եղել, մեր հարևանի Բաքում։ Ինչ որ կասկածներ ունեք, ովքեր էին։ Իրավապահներից ինչ նոր ինֆորմացիա եղավ։ Պայթյուն է եղել, իրավապահները եկել են, ստուգել են, ամեն ինչ արել են, փորձակրություն են իրականացրել։ Հայտնի չի։ Բայց ինչ է կարծում, կամ չեք կարծում։ Ֆիզիկապես չի կարծում։